Մեծ Հայքի վերականգնումը հեքիաթ չի։ Մեծ Հայքի վերականգնումը մեր ծրագիրն է, որ ուղղակի մեր գեների մեջ ծրագրավորած է, մեր արյան մեջ ծրագրավորած է, մեր լեզվի մեջ ծրագրավորած է, մեր էպոսի մեջ ծրագրավորած է, մեր ստեղծած ողջ բազմադարյա մշակույթի մեջ ասեղնագործած է։ Մենք որ չուզենանք, չենք կարող չգնալ այդ ճանապարհով, որովհետև դա մեր միակ ճանապարհն է։ Դուք չեք կարող ուրիշ տեղ գնալ։ Այդ ուրիշ տեղը չկա։ Մենք ունենք մեկ ճանապարհ՝ ուղիղ առաջ դեպի Մեծ Հայք։ Եթե դուք պատրաստ եք, բարենպաստը օգտագործում եք։ Եթե դուք պատրաստ չեք, ամբողջ աշխարհը որ ձեր առաջ խալիներ փռի, ասի՝ համեցեք, եկեք, վերցրեք։ Եթե դուք պատրաստ չեք, դուք այդ խալու վրայով չեք կարողանալու գնալ։ Իսկ եթե դուք պատրաստ եք, ժայռերը ճղելով, եղունգով քերելով գնալու եք, հասնելու եք։ Մեր մեջ է մեր բոլոր հարցերի լուծումը եւ մեր երազանքի իրականացումը, եւ դա ռեալ է։